Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաթու սամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի TV Մեկ Թոք Շոուին։ Ամուսնությունից ամիսներ անց 34-ամյա Հասմիկի կյանքը մղձավանջի վերածվեց։ Ամուսինս այն աշճան այն ստեց է, որ քիթը ջարդել է, ատոմները ջարդել է։ 13 տարվա համատեղ կյանքից հետո Հասմիկը այժմ Ամայի հողատարածքում տեղադրված իր տնակում միայնակ է ապրում։ Իմ երեխաս կեսուրից են ընտրել։ Բայց ես այն ստեղ մնացա ապրելու եմ։ Ապրելեմ, որ ասենք թե իմ երեխային տիրություն անեմ։ Սկեսուրի մեղադրանքների, ամուսնու այլ կողակից գտնելու պատճառների եւ Հասմիկի վախերի մասին երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում բաժանող կապեր կիսաբաց լուսամուտներից ներս։ 13 տարվա համատեղ կյանքը այդպես էլ ընդհանուր չդարձավ։ Մեր տաղավարում այսօր Հասմիկ Խաչատրյանն է, դիմավորեք։ Բարի երեկո, ամեն ինչ սկսվել է, երբ որ դու 20 տարեկան եք եղել, կարծես, Գրիգոր։ Այո։ Սա էր ձեր ընտրյալի անունը։ Այո։ Ինչպես եք հանդիպել, ծանոթացել։ Իմ մաման ու իմ մաման են էլ հիմնականում պատճառը։ Ի գնացել եմ Վայեն կոմատ, Կիսուրսե իաթղունա բերե Վայեն կոմատ, տենց պատահական խոսացել են։ Ինքը իա կյանքից է պատմել Կիսուրս, ինքը մամաս է իա կյանքից է պատմել։ Ձեզ սենց աղջիկ ունեմ, աղջիկս օծից վախեցել է, ասել է, որ վախեցել է, ես այս ձև է արա, հետո տենց բան արա, մեկ մյուսին, ասել է, ես լավ աղջիկ կամ, բայց ասենք թիմ աղջիկան չեմ ասում, գյուղը կա, ես կասեմ, կետա այդ աղջիկներին ցույց կտա տեղը, որ կետա առնել, այդ նպատակով, իհարկե գնում են գալում են, ես գիտունը չեմ լնում, մորքուրիս տունը մլում Շայրարայանում, գալում են մամոս տունը չի լնում, այդ գալումը, ասում են, դե արեթանք այդ աղջիկան ցույց տա էլի, որտեղա, որ այդանք ուզեն, լնում են ու հենց գալում են մեր ու տղա։ Այս սերվանդի վրան նկարս դրած ալնում, այս իմ ամուսինը վերցնում է, այս յովը ասում է աղջիկս է, ասում է այս էլ ոչ մտեղ չեմ ուզում այդան քո աղջիկան ուզեն։ Տենց լնում են, գալում են մորքուրիս։ Իսկ տանը ձեր խոսակցություններ կա, որ ձեզ արդեն պետք է ամուսնացնել։ Չէ, ասա իմ աղջիկը հիվանդ է, ես չեմ կարող իմ աղջիկան բարան։ Ինչ է նկատի ունեցել հիվանդ ասելով։ Վախ, որ ես վախեցել եմ, ստրես էի տարել։ Ահա, հիշում եք այդ միջադեպը երբ է եղել։ Ես 20 տարեկան չկայ։ Որ վախեցել է, 20 տարեկան չկայ։ Ահա, հիշում եք։ Այո։ Ինչպես է եղել։ Որ տարիքում եք եղել, մինչև 20 տարեկանը 20 տարի ապրել եք, ճիշտ է։ Հա, հա։ 20 տարիներից ո՞ր մի տարիքում եք։ Փեջի վրա կաթ էի դրե։ Այդ կաթի կայնած տեղս ասենք թե կաթը խառնում էի։ Այդ պային ձեն էի առնում, ես գիտեի շունն է։ Հետո բանը ֆրացի բոլորս էին նայում, կողքերս էին նայում, բայց ոչ շունն էր, ոչ բան, ձեն չկար։ Ինքը ոչ հենց անմիջապես հենց իմ կողքն այլ է, անմիջապես այն բանով, որ ասենք թե խփելու վդինցի խփեր, այնց եղա, որ ես այդ պային ոնց որ աստված ասել ինձ թեքվի կողքդ, ես միամի թեքվա, ասենց կողքը ասենց բան եղած, արդեն ինքը ինձ վրա խփեր, բդի խփեր, ես գոռոցս այդ պային գոռացե ու փախեն է, մեր չարդախն այլ է, այդքան բան։ Իսկ հիշում եք ինչ կերպ է վախից հետո արտահայտվել, ինչ որ մի բան փոխվեց։ Չէ, ես այդ պահին ոչ մի բան, ասենք այդ պահին չեմ հարցնում Հասմիկ։ Դրանից հետո ինչ որ բան փոխվեց ձեր պահվածքում, ինքնազգացողությունում, տարիների ընթացքում նկատի ունեմ։ Դե ասենք աղջիկե, ես տարբեր թաղումներ էին եթե այտենց այդ էլի վախեր էր, ասենք դե բանով իմ մաման վախա չափում, բայց ասենք թե իմ մամայից վախ չափածը չի օգնի։ Այդ ձևի ուղաս տենց իմ մեջ է էլ, այդ ձևը։ Վախ չափել ինչ նկատի ունեք մայրիկի։ Չգիտեմ, էդի ես չեմ։ Վախ չափելը, պարոն Մուրադյան, դա ժողովրդի մեջ տարածված շատ հնուց եկած մի արարողություն է, որը կարող է կատարվի տարբեր ձևով, մոմենտ հափում ջրի մեջ, չգիտեմ, ինչ որ բաներ են անում, որ իբրև թե տվյալ անձի վախը, հա, ինքը անպայման անցկացվի, բայց իհարկե դա կատարվում էր դարերի վեր, երբ որ չկար բժշկությունը զարգացած էր, երբ որ գյուղերը շատ հեռու էին կենտրոնական տեղերից, ինչ որ մի միջամտություն
պետք է լիներ վախեցած մարդուն ազատելու թեթևացնելու, դա հիմնականում ներշնչանքի վրա էր աշխատում։ Հիմա մենք այդ ժամանակները վաղուց արդեն ապրել վերջացրել ենք, և հիմա վախը վերացնելու շատ ուրիշ մեթոդներ կան, շատ ավելի ճիշտ, շատ ավելի ժամանակակից, որին շատերը չեն դիմում, և ես կարող եմ ասել, որ և Երևանում ապրողներ, և կրթություններ ունեցող մարդիկ մեմնե գնում են այդ վախճապողների մոտ, որոնք իբրև կանոն, դա չեմ ուզում շարլատան բառը գործածել, բայց ուրիշ բան բառ չի էլ գալիս, դա ոչ մի օգուտ չի ունենում իբրև կանոն, մենք դա պետք է հաշվի առնենք և հասկանանք, որտեվ տեսեք ինքը վախճապող մայր ունենալով հանդերձ, այս երեխան վառ ապացույց, նա մեծացավ վախերով լի մարդ։ Ես էլ էի դրա վրա շեշտս ուզում դնել, ինչպես է ստացվում, որ ձեր մայրիկը առնվազն տարածաշրջանի մասշտաբով հայտնի է իր գործունեությամբ, բայց Զին կոմիսարիատում ուղղակի սովորական քաղաքացիներ են նրան խորհուրդ տալիս, ինչպես օգնել հաղթահարել վախը աղջկա մոտ։ Եկեք հարցերը ուղղենք Գայանե Մխիթարյանին։ Բարի երեկո։ Բարի երեկո ձեզ։ Որքան ժամանակ եք վախ չափում։ Ես վախ չեմ չափում։ Ես նույն րոպեին ջուր եմ շփում վրեն, որ հիա նորից սարսափի, հիա մոտից չարը եթա։ Ում մոտ, ում վրա եք շփում։ Մարդկանց։ Ահա։ Մեր էլի միս են կերցնը, ինչ ասես անում են մարդիկ, բայց ես ջուր եմ շփում, սովորական աղոտք եմ անում, ջուր եմ շփում, որ մոտներից անցնա։ Մահացածի միս ի՞նչ նկատի ունեք։ Մահացածի ոսկոր են խմցնում մարդիկ, բայց ես այդ բանը չեմ անում։ Բայց ձեզ են դիմում։ Շատ մարդիկ են դիմում, իմ երեխեքին, իմ նախարին, իմ աղոտքը չի հասնում։ Իսկ ինչու չի հաջողել նույնից ազատել, ինչպես դուք եք ասում աղջկան։ Ես տարա վաղ չափողի մոտ, որ սա աշխարհն է, թմա այդ մարդկանց մոտը։ Ահագին վաղ տարա դրա մոտը, 6 հոկտեմբերան բժիշկը խրգեց, բա գնան ու բարաշեն, աղջիկը հիվանդա։ Ասեցի նշաններ ուներ, որ դուք տարակ բժշկի, այ հարցին նա չպատասխաներ, վախից հետո ինչպես էր արտակում։ Անկախ իրանից խժմ էր, ճչմ էր, եկավ օձը, ընձի խփեց, բռնեց, այդ ամահանեն եղե։ Եվ այդ օձի միջադեպն է եղել առաջինը, որից հետո նկատել եք, որ նման խնդիրներ կա, մինչև դա… Օձն ա էլ, ընդանից առաջ ինքը խնդիրներ չունեց, այդ մահանեն, այդ օձն ա վերջ։ Հենց առաջի օրը տարա բժշկի, պատար նու բարաշեն, ասի մի հատ օգնություն ցույց տվեք, սրսկեք, մի բան արեք, նոր ես տանիմ ճամփա, չարեցին։ Ճամփա ուր նկատի ունեք։ Նու բարաշեն, Երևան։ Ահա։ Ճիշտը ձեզ ուղարկեց ավելի մասնագիտական ճիշտ ուղղության, որտեվ իր վիճակը ադեկվատ է։ Դա ձեր ասելով չի, դա բժիշկը ինքը որոշում է, եթե կարիք լիներ կսրսկեր։ Ներողություն, ի՞նչ էիք կարծում, որ պիտի սրսկեին։ Որ հանգստանա։ Ի՞նչ պիտի սրսկեին, հանգստացնող։ Դուք անարգին դիմիդրոն։ Ահա։ Ինչ էր անում այդ պահին, որ կարիք էիք զգում սրսկելու եւ հանգստացնելու։ Այդ պահին չեմ նստում, ախտում, փախնում էր, ասում էր չեմ նստում, օծը դեղա։ Լավ, տիկին, մի հատ հարց տամ էլ ձեզ, դրանից առաջ, օձի միջադեպից առաջ, ինչ որ բան եղելա ձեր աղջկա հետ։ Ես աղջիկ վախտս աղբորս հետ նորից գնացել էինք, մեր մոտ ճակատամարտ բան է, 28-ին, 28-ին է գնացել էինք ճակատամարտ, չգիտեմ, պատահական անծանոթ տղաներ, ինքան հետևիցս, թե ես մի ահավոր ձևի փոխվել եմ, ընդհանրապես մակերեսից փոխվել։ Սարդարապատի հուշահամալի նկատի ունեք ճակատամարտ ասել։ Իմ հետևից տղաները այտենց ընկել էին, եկան իմ բանը, թե քեզի ճանաչում ենք, ուզում ենք քո հետ խոսանք, ես էլ բան արեց, ես չեմ ճանաչում, անծանոթ տղեր, քեթե ինչ գործը, որ ասենք դե ծանոթանա։ Այդ պահին ախպորս թևերից քաշեցին, ձեռքերից քաշեցին, իմ հետ անպայման ուզում էին իհարկե ծանոթանան, բայց ես իհարկե այդ ծանոթ չէի, ուղղակի պատահական տեսել էին, ուղղակի բան է։ Այդ պահին ախպորս գլուխը ոշտվեցին, քարով ջարդեցին։ Ես այդ պահին ավելի, ասենք, ավելի վախեցա, էլ չգիտեմ, ասես հեսա գնացի տուն, ինձ բան կանեն, իմ պատճառով աղբորս գլոխն են արդեն։ Քանի տարեկան է եղել ձեր եղբայրը։ Իմ եղբայրս փոքր է։ 18 տարեկան։ 18? Բանակի հետալու տղա, Աշունը բանակի հետալու։ Չէր կարողացել ինքն իրեն։ Չէ, որովհետև շատ էին, շատ էին, 6-7 հոգի։ Լավ, բայց ինչի էին ձեզ քաշքշում։
ինձ տեսել էին, ես ասենք թե տենց էր, որ այդտեղ գնում ենք ոտով ենք գնում, ես տրանսպորտով չեմ գնաց, այտենց ոտով աղբյուրս հետ գնացել ենք, իսկ ես չէի ուզում այդ այ, աղբյուրս առաջարկեց, ասեց այդ թանկ, ասի այդ թանկ ինչ անենք, հավես չկա, այտենց գնացինք այդ դեպքը, մարդիկ կան ասենք թե չեն հավատացել, բայց այդ ձևի այլ է, որևէ մեկը շրջապատում չկար, որը ձեզ օգներ, օգնության կար, վայենիններն եկան, արուն, որ այդ պայն տվել էին, գլոխը ջարդել էին, օգնություն ցույց տվեցին։ Տիկին գանե, ի վերջո բժշկի խորհրդին հետևելով տարակ մասնագիտացված հաստատություն, ինչ ասացին, ինչ խնդիր է։ Պարգծրեցին, բա, այսի առաջի կարգի հոգեկան հիվանդը, պարգծրեցին հիվանդանոց։ Ես կամ մարդ նստատեք, ես սուտ բան չեմ ասի, ասուտեմ։ 13 օր իմ երեխեն պարգելա, ես ծախսել եմ 7 հատ անասուն աչար մորթել եմ, 4 հատ խոզ ձագերով, ծախել եմ, որ ես երեխի կյանքը փրկեմ։ Ասի տուն չեմ սարքի, իմ երեխեն մինակ հաց էլ կավակեմ, թո ես երեխեն լավնա, լիկա իմ տունը։ Բայց ձեր պատմությունից ես այդպես էլ չհասկացա, ինչն էր պատճառը։ Պատճառը ոցն էր ու այդ աղբոր հետ էթանը։ Ձեզ բժիշկներն ասացին, որ պատճառը ոցն է եղել։ Չէ, բժիշկները տարան, պարգծրեցին Նուբարաշենի բուժարանը այդ հիվանդանոցում, 13 օր գնացել եմ, ասում եմ, խնդրում եմ, թողեք էտամ իմ երեխին տենամ։ Բժիշկները ինչ ախտորոշում արեցին։ Չեն թողում։ Ինչ ախտորոշում արեցին։ Մենք կարող ենք երկար խոսել։ Ասացին, որևէ պատասխան չեմ ասել։ Հիմքը առաջի կարգի հիվանդա, յա ձերյան պետք է։ Ինչ հիվանդություն։ Այդպիսի բան բժիշկները չեն ասում, Տիկին գայանի, առաջի կարգի այդ հոգեկան հիվանդը այդպիսի բան չեն ասում։ Եվ բժիշկները կարգ չեն սահմանում, սկսենք այդտեղից։ Այդքան փոք դա վճարը։ Այդքան փոք է մուզեյան։ Բժիշկը պարես ես դեղերը պտի 10 ռոբերտը։ Որև է դեղորայիք ստացել եք դուք, թե ամբողջը գնել եք։ Ես փողով եմ արե։ Ինչու։ Տարա կիրովական էլ, այդ կյանք ունենա կիրովականի բժիշկուին։ Մարդն ես մոտեցավ, նենց խոսաց, Տիկին ասես, ես նայում եմ քու վրա գլուխը, քու երեխին, իմ հոգեկանը ավելի է խանգարվում, ես երեխին ընչես տարեքից է Նուբարաշեն։ Ինչպես համարձակվեց ամուսնացնել առողջական խնդիրներ ունեցող դստերը, մայրը և ինչ հետևանքներ դա ունեցավ, մենք իմանանք դադարից հետո։ Ինչպես Հասմիկը 20 տարեկանում վախեցավ օձից և մայրը այդպես էլ չկարողացավ հայտնի վաղ բռնող լինելով փրկել աղջկան, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները։ Մենք վերադառնում ենք երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավար, որտեղից հիշեցնում ենք. Կիսաբաց լուսամուտների բոլոր թողարկումները դիտեք միայն մեր պաշտոնական կայքում Երակի w.kisabatslusamutner.com։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Եվ այսպես ինչպես որոշում կայացրեցիք, որ աղջիկը պիտի ամուսնանա, անտեսելով առողջական խնդիրները։ Ես աղջկան չեմ ամուսնացրել զորով։ Ռոբերտն ասեց, աղջկա ամուսնացրա երևի ամոթ փոփոխություններ լինի։ Ես ասի չեմ հավատում իր փոփոխությանը, թո մնա իշկամ կմնա թո։ Ռոբերտ այն բժիշկն էր, որը հա, մեր Օկտեմբերյանի ռայոնի։ Ահա։ Բան արեց, բա գայան, եթալով կվադնա։ Եկա մեր գյուղի բժշկուին Սուսաննա, չեմ հիշում իսկան ազգանունը, ասեց խեք սաստրել ու բարաշեն հիվանդանոց, կբավ յանց քույրերին, ասեց դու երկոր իրեքոր չեք կարամ էդ երեխին, անարգին Դիմիտրոն սրսկեիք, էդ երեխին կհանգստանար, կքներ, ուղեղը կդադարեր։ Մի կողմ թողնելով ձեր միջանձնային հարաբերությունները տարբեր բժիշկների հետ, ի վերջո եկան ձեր աղջկան ուզելու, իսկ մենք արդեն գիտենք աղջիկը պատմեց, որ դուք նրա մասին պատմել էիք զինկոմիսարիատում բացարձակ անծանոտ կնոջով ձեզ հանդիպել էր։ Ասես տղա եմ մանգալում, ես էլ ասում մեր գյուղը լիքը աղջիկ կարի, ու կուզես ասեմ գնատես, մեր մայլենի լասի լիքը աղջիկներ կան։ Եկան աղջիկաս պասպորտով նկարը տեսան, ընդեղ ընկավ գետինը հային կոմատ, վերցեց, բայց աղջիկնա որ կա։ Այն կոմատ չէ, մամ, տունը։
Մեր տունն էլ նայեցին դպրոցական իա 17 տասանի նկարներ ընկերուները, փաչե, այս աղջիկը դուրս է գելա։ Իսկ որ դեմ էիք, ինչպես համաձայնեցիք։ Ես ասեցի իմ աղջկան, ես չեմ պսակի։ Ինչի՞։ Ինքը ասի, լը պսակելու կարիք չկա։ Իսկ առողջական խնդիրների մասին տեղյակ պահել եք, խոսել եք։ Ասեցի, հա, ասել եմ, որ իմ երեխեն հոգեկան հիվանդության շեղում է, ունեցի հիմի լավացել է։ Ահա։ Ես 3 ամսվա մեջ իանունց արեցի դեղերով հանիկանեցրի ոդի ու տեղ թողեցի խմեին։ Այլ այդ ընթացքում այլևս դեղորայք չեր օգտագործում։ Չէ, իանց տունը մեր 5 օր է խմել ու վերջ, չի խմել։ Դուք եք որոշել, որ հետո դեղ չխմի։ Չէ, բժիշկն է։ Գիրովականի բժիշկն ասեց, ոչ մի հոգեկան դեղեր չտաս, ինքը վախեցել է, վախից իամոթ էս ցևը ստացվի։ Եկեք լսենք, թե ինչպես է Գանե Տոնոյանը ձեր սկեսուրը հիշում այդ ամենը։ 2 դեկտեմբերի 9-ին գնացինք ու բերենք Երուստորի ջիպով։ Մեծ շակալ մեշոկի մի ղատ թերթիկով դեղերը փշուր, փշուր, որ չերեմ ինքը ինչ դեղ է։ Փշուր լծած մեջը, որ հաշվել մի 100 կդորից հաստատ ավել կներ։ Քես կուլուրած արդեն էս ցեղը նստի արդեն շանդրի պիտի։ Իր աղջկան վեսը ու դնեցին Քերուստորի ջիպով դի բերեմ ինքն ու բերեմ խնամ ջան։ Գիտես բժիշկը տվել է լավջի ինքը բուժվել է բան է։ Ստանդիայի չդեմիջ է, մտեսին ու կուրսը վերջանա, որը միատ ցերեկը կդաս։ Շշմոս իս մորը, սեսի վերսեմ իմ տղուշ չսե, ոնց կերնի, այս ռոպին գոնա շուտս է, միատ իմ տղույդ կիսվես, այս մերս ես տեղա տալ մնձի։ Մեկ է նայեմ, բանը, տրուրվում եմ, տրամադրությունը սնգա, լրիվ, չգիտեմ իս ձևի եմ, ես զգրեցի մեղք եմ, գովի մերը խես դաժի չի իմանում։ Չէ, կանիմսեն թող ապացուի տեղ է, իրոք տանելու է, աղջիկը թե տանել չի։ Ես ծրեցի, նստանք ջիպեկանք, հիճանք, մի օր, երկու օր, մի հատ ցերեկը կտաս, տոլում եմ, ես ինձ ուտում պարբում եմ, ասպաշ կորսում եմ, եսի հաստատ մեղք է, ես ինձ տղուր, մորսելով վերցել եմ, քիչ եմ, մի հատ իրան տանում եմ ես տեղը։ Ինչ իմանա, միշտ է, չեմ ջգում, ինքը շատ մանդուր քշուտ չճարտված է, երրորդ օրը ես այդ չկրացի եմ դիմանայի, սեսես դեղերը չեմ տա իրան, դեղերը թափնեմ, արդեն վրեն դու դա սուսա, արդեն ազդում է, չէ, ամուսնացել է։ Պատոյա, սուտ է խոսում, դուք ներկայացրել եք։ Ես ասել եմ։ Նա ինչպես արձագանքեց, որ ասեցիք խնդիրներին։ Ասեցի իմ երեխեն սենց ասեց, ես կտանեմ, իմ հավատքով կբուժեմ։ Ինչ հավատքի մասին է խոսքը։ 50 օրական է, ինչա, ես հավատացյալ չեմ։ Ամուսնությունը գրանցված 50-ական երևի նկատի ունեք, հա։ Այո։ Կա նման կրոնական կազմակերպություն, պարոն Ամարյանը Հանրապետության գիտակներից մեկ այդ առումով։ Բացի 50-ականից ունեն երևս մեկ անուն, դա հոգեգալստականները։ Անձի դենց է, ասե տարերը գրանցված է դեռ լայն 80-ական թվերից։ Հասպիկ, ձեզ ինչ-որ կերպ ներգրավել են կրոնական կազմակերպության հավաքներին, փորձել են ձեզ ինչ-որ կերպ օգնել։ Քեզ ասել են, որ օգնենք։ Չէ։ Չեք գնացել։ Չէ։ Ընդհանրապես չեք մասնակցել։ Ես հավատքի այդ մեի, աշտամունքի այդ մեմ։ Ես եկեղեցել եմ մտնում, մոմել եմ վառը։ Շալ ենք գցում, մենք աղոտք ենք անում, քան բան։ Իսկ դա դժվար է անել մեր հայ առաքելական եկեղեցում։ Հիսուսի, մենք Հիսուսի… Ինչ կապ ունի։ Դե ասենք, թե ընդեղ անմիջապես աղոտք են անում։ Իսկ հայ առաքելական եկեղեցում աղոտք չեն անում։ Աղոտք անում են, ուղղակի ես այդ գնացել եմ, իմ աստու դուռը տեղ եմ գտել, չգիտեմ։ Տիկին Հասմիկ, բուժվել եմ այդ բանով եմ։ Ձեր մայրիկը ասում էր քիչ առաջ ուրիշները տարօրինակ մեթոդներ են օգտագործում վախից ազատելու համար մարդուն, ձեր մայրիկը ասաց, որ աղոթքներով է փրկում բոլորին։ Ինչով էր նրա աղոթքները տարբերվում մյուս աղոթքներից, որոնք ձեր սկեսուրն էր առաջարկում։ Չգիտեմ, ես էդի միամիտ ասենք, թե կիսուրս ասեց, գնանք մեր բանը, ասենց պաշտամունք կա, արի տանենք, տես ես որ արդեն վախեցել էի, վածել է, ինքը տենց ինձ տարավ, ես գնացել եմ 3-4 անգամ, տես գնացի, երրորդ անգամ արդեն ես այդ կարգավիճակից դուրս եմ եկել, իմ հավատքով, ընդեղ տեսել էին, ասել էին ինքը կբուժվի, իա հավատքով ինքը կբուժվի։ Բոլորն ասում էին, որ ձեզ բուժողություն պետք չէ, պետք է հավատալ, որ դուք կբուժվեք, բայց այդպես էլ չստացվեց այդ հավատքով բուժվելը։ Տիկին Գանե, առաջին նախանշանները արդեն ամուսնու տանը երբ կրկին գլուխ բարձրացրեցի։ Երեխուս հետո։ Ես որ աղջիկս ունեցա, թե ես միամիտ մարդ եմ, էլ ընդհանրապես հմել, եթե շուստրություն չունեմ։
Այդ պահին բժիշկները ինձ ասել էին գլխի հետ կախված խնդիր կունենա։ Ինքը շատ փոքր էր ծնվե։ Ես այդ պահին, որ գլոխը ցույց տվեցին, ես տեսա այն ձևի էր, որ ասենք թե Պոլոս ձևի ու ես գոռացի, ասի էսա, իմ աղջիկը այն էլ աղջիկ ու այդ ձևի խնդիրով ա ծնվե, այդ պահին ես գոռացի։ Ինձ ասում էին ինքը կդզվի, ինքը կբուժվի, տես բան չկա, գլողացնենք կանցնի։ Ձեր ինքնաս զգացողությունը վատացավ այդ ընթացքում։ Հա, ես այդ պահին ահա որ ձևի վախեցա, որ տեսա երբեմն այդ ձևի ինքը պոլոզա գլոխը։ Հա, դերի փորձագետեր, մենք տեսնենք, որ մեր հերոսուհին շատ ներշնչվող եւ շատ լաբիլա կոչվում ներվային համակարգ ունի, որ իր հետ դե օծը լուրջ բան էր, բայց մնացած բոլոր բաները այդքան չէին, ինչքան որ հետո ինքը դա անկալում էր, հա, այդ վտանգները։ Տեսեք, դուք ասեք, երրորդ անգամ ես գնացի հավատքի լավացա, դա ընդհանրապես ներշնչանք էր։ Եթե այդքան կայուն էր այդ լավանալը, բայց ինչի՞ չմնաց, հասկանում եք։ Դուք անընդհատ ձեր հույսը դրել եք ինչ որ տարբեր բաների վրա, միջդեռ դուք շատ խելացի մարդ եք, շատ խելացի մարդ եք։ Եթե դուք կարող եք նաև իհարկե համապատասխան մասնագետի աջակցությամբ, եթե դեղ դուք հասկանաք, որ դուք կարող եք հաղթահարել ձեր խնդիրները շատ։ Հանդիպման ժամանակ սկեսուրի հետ նա հանրադարձավ նաև առաջին երեխայից հետո ի հայտ եկած նոր դժվարություններին։ Լսենք եւս մեկ անգամ նրան։ Երեխա արդեն ունեցավ, այս աղջիկ ունեցավ, 12 օր ական, այդպես Օկտավիան արի գալին, հասնի ես դրա արդեն գժվելա։ Գժվելա։ Զանգումա բանին, քերոսը ճուտացիկ, միցե կայ գազների իբր մեջտու յանի վախեցելա, բայց ինք իրա մոստենց դենց եկելա։ Այդ մարդը ծնտա մեջան, բաները պիտի վերջը կրկնի, չէ՞ մի աշխում եմ պիտի կրկնի։ Գենեկով թռավ նստավ գիրկս, որ ինքը դենց երկել, չէ՞։ Էս ինչ ծիրուն խոլո խոտը դկիսուն իմ քչիդեն։ Վայս, ես աղջիկը գժվել է, վերցի զանգի, լացելով, գորալով, գոգորսի քեզի չկործում ես, իրա մորը, դու ս աղջիկը դոր գիժերն չի քաշիր մեր տունը քանդիր, աղջիկը գժվել է, կրգնվել է, իրա մոր տունը եղել է, մեկան աղոտին բան, ինկեն չի, տարավ իմ աղբերը ու իրա մերը, տարան Նորքի հիվանդանոց պարգծրին, Նորքի հիվանդանոցը, յանի բուժվել է, ի՞նչ բուժվել, եկել է, սենց ջուրը լցում է սեղանից, ձեռը տանում, բերում, այս խոլ ես ընդեղա, շուրտվեց, սաղպալենտուզները փոգես թոզը, եկա գորած ես ինչ ես եմ մերը, գետին մեծ ոչեմ դուսել է միլից ու գլխայ վրետ չեստվեմ մոխրիս ես ծպնելով էլ է, մի հատ մարդ կամ իտու շետո տես է, իմ մարդ ուս է յուրիք ու հարսը չի գժվեց ինչ ա, սի գիտես իչ կա ասված չինի կու աղջիկը չտզվի, հինգ ադել ունենա չիմանաս տունս կկանդեմ որ կանդեցիր, կդամ ձերըտ կղրկեմ, թող ես իրան տանեմ պաշտամունքի ասված գուցե կա։ Ոչ եմ տարա փարկ ասու չեմ ասում այդ գժուցն այդ քելրծնոր ինչ որ երել ատունս այդ քանի բախտվա մեջ, ագրեսիվ, համաշխարհային խելար ու նոպեկը բռմա, այն տունս այս էս ճաշերը ծտելա սա պատերով մեկ։ Նախ մի բան ասի, բան սկեսուրին, հատվասի, թող ասի, ճիշտ ասա։ Պետքա ոչ թե տանել հավատքի, այլ պետքա այս մարդուն տանել լուրջ բժշկական հետազոտության։ Բժիշկը հիմա կփաստի, որովհետև նման բաները ոչ ադեկվատը, նա առաջին հերթին վնաս է եւ իրեն, եւ երեխային, արդեն մենք երեխա ունենք այստեղ։ Այդինքն ինչի՞ չի ասում, որ ես հոգեգան եմ։ Եվ շրջապատի, այո։ Նախ դուք ինքներդ բոլորը թամ։ Հայաստան, որ ինքը ասում, որ ես հոգեգան եմ եղել։ Մի բան ասեմ, ինձ համ կիսուրս է զարկե, համ տեքրս է զարկե, ճաշ հասել են, ինձ մազայիցս բռնեցրած, մեյան կիսուրն ա խփե։ Մեյան տեքրն ա խփե, մազայիցս բռնած։ Ինչի է ինձ այծում։ Ինք որ ասում ա ճաշի, ինք ինչ ասես իմ գլխին արել են։ Դրա համար է։ Պատճառը ո՞րն էր, որ ծեծում էին, որպեսզի ուղղվեք, ի՞նչ չէ։ Չէ, չէ, Հրաշ ջան, այդպես չէլ, ասենք թե հիմա ինչ որ յա տղեն, ես այդ պայն չեմ հիշում, որ կոնկրետ բանը ասեմ, ինչ ինչի համար։ Սիրածը եկել ա շուշեն, քարով տվե ջարդել ա, ես էլ նստած ա ելի։ Ո՞ւմ սիրածը։ Յա տղու։ Յա տան մեջ ես որ գնացել էի, իրեք միշապատվա հարց է, այս ես մեծ քարով եք տան մեջ շպրտեցին, գրնպունը էլ ավետ, ես այդ… Հիմա տեսեք ինչքան բան եք խառնում իրար, ձեր հոգեկան վիճակը անկայուն է եղել, կողքից էլ այս ամենը, ինչ որ դուք պատմում եք, սրել է, ոնց հասկանում եմ, ձեր հարաբերությունները հիմա անընդհատ սկեսուրի հետ ենք վերլուծում, դուք ձեր ամուսնու հետ հասկանում էիք իրար։ Ամուսինը, ասենք թե գնացա եկելա։ Ուր էր գնում գալիս։ Դե, դեթ մեր համար ընկերուհի ուներ։ Այո։
Ես դի ընկերուհի ունի 7 տարի յանցել մեջ։ Բացի ես դու ինքա առաջ ընկերուհի ուներ դտենց յանց գյուղը որ կապնվել էր այդ հիվանդությունը ինքը ինձ ան։ Ես դին ինչի՞ համար։ Ինչ արեց։ Ինքը ինձ վարակել էր այդ հիվանդությունը ինձ անցավ։ Այդ Վեներական, հա, ինչ հարաբերություն ունեց այլ կնոջ հետ ու ձեզ է անցել, դա եք ուզում ասեք։ Լավ, ինչի՞ մնացիք այդ տանը այդ դեպքում։ Եթե նման խնդիրներ կար, դուք ունեիք նաև որոշակի առողջական խնդիրներ, ինչի՞ չթողեցիք այդ տնից հեռանալ։ Ես թողել գնացել եմ, շատ-շատ եմ թողել գնացել, ինքը եկել նորից հետապերը։ Ձեր ամուսինն էլ էր պաշտամունքի գնում։ Չէ։ Միայն կեսուրը։ Այստեղ դուք բոլորը պարտ տեսնում եք, որ ես ավելի վստահաստատ եմ, որ այո, աղանդները իրենք ոչ մի բուժական ազդեցություն իրականում չեն գործում, որտեվ նրանք հեռու են ճշմարիտ հավատից։ Ճշմարիտ հավատը ունի բուժիչ ազդեցություններ։ Այդ խապկանքը, որտեվ տեսեք, կիսուրի վարքագիծը, իրենք թվում է միայն աղոթում են, բայց որպես հավատացյալ մարդու հանդուրժողականության, բարության կերպար մենք չենք տեսնում, որտեվ հավատը պիտի մարդու մտքի, հոգու, վարքագծի մեջ երևա։ Իրենց ագրեսիան, որ կա այդ ընտանիքում, ի՞նչ հավատի մասին, որտեվ ճշմարիտ հավատով մարդ այդպիսի հոգեվիճակ եւ վարքագիծ չի ունենում։ Սա մենք պիտի բոլորս տեսնենք, որովհետև շատ տարածված է, ես ունեցել եմ հակառակը բազմաթիվ հոգեկան շեղումով հիվանդներ, որ հենց աղանդի գնալուց են հիվանդացել։ Ես որպես բժիշկ պիտի հաստատեմ, ինչպես եք դուք համարձակվել երկրորդ երեխային ունենալ այդ իրավիճակում։ Երկրորդ երեխային, որ արդեն ես սկի խաբարը չեմ եղել, որ ասենք թե բան է, էլի այդ հղի է, որովհետև նես ստացվա որ հետո իմացա որ հղի եմ։ Իսուրս ինքը դես հեկիմական դես յա բաներով, ասաց հղի ես։ Աս ես չեմ ուզում, ավելի լավա այդքան քանենք։ Ա իսուրս բա չէ։ Արեթանք ստուգել տանք, տենանք աղջիկա թե տղա նոր բան կանենք։ Սի չէ, ես ոչ ուզում եմ աղջիկի իմանամ, ոչ է տղեն եմ ուզում իմանամ։ Այդքան քանենք, եթե բան ենք անում, այդքան քանենք։ Այդ ձևի քան բան։ Հիմա այստեղ մենք ուրեմն ինչ ենք տեսնում, պարոն Մուրադյան։ Ինչ սարսափելի է, ինչ հանգիստ են խոսում։ Մեկ դոր հատը քիտը արեստական վիժում անելու մասին, ինչ հանգիստ են խոսում փոխհարաբերությունների, դրա քննարկումների մասին։ Ես մի բան եմ ուզում հասկանալ։ Տիկին գանը, եթե դու գիտեիք, որ ձեր աղջիկը առողջական խնդիր է, անընդհատ, իսկ դա ցույց է տալիս ժամանակահատվածը, սրվում է։ Դուք ո՞նց էիք համարձակվում շարունակել, թույլ տալ նրան երեխա ունենալ, ծեցվել այդ տանը։ Ես ամուսնացնելն էր արդեն վտանգված, որովհետև նույն հաջողությամբ երեխան կարող է ժառանգել ծնողի հիվանդությունը։ Եվ բացի դա, երեխա ունենալը այդքան անպատասխանատու վերաբերվել երեխային։ Ինքը գնացեք է ինձ ծեցելա։ Ես շատ ցավում եմ, որ ձեզ ծեցել եմ։ Ես զարմանում եմ, եթե ամուսին տանը չի եղել, ամուսինը գնացող եկող է եկել։ Երեխա նվիրել է։ Ինքը գնացեք։ Այլ նաև դա, դուք ինչի եք այնտեղ մնացել։ Ես գնացել եմ, ելել եմ, տվել եմ 3-4 անգամ Բաղրամյանի միլիցայությունն է, տեսի բան, միլիցա պետին էր, հինքը ճանաչել է մեզի, մեր գյուղում աշխատել է Գետաշենում, ասես Տիկին Գայան, ես տունն է վերցնեմ, տեղն է վերցնեմ, թևը, քիտը ճարտած, ոդն էլ են ճարտել բերեկցային վրեն։ Բայց տեղ միլիցայի պետը ոստիկանությունը, որ հենց ջերմ ձեզ հետ խոսում էր, որևէ արփա պաստով գործ հարուցել է, քթի կոտրի կոտրելու ոչ ի՞նչ եք բողոքել, ձեզ դուր գազում ձեզ բալան հայտիկա, որովհետև Տիկին Սարգսյան դա դերերոսուիններից է, որը այո, եւ նաեւ ես այդ մի բան եմ ուզում անպայման միջամտել, տեսեք Կիսուր այն ու ամենայնիվ համոզված էր, որ նա շատ հիվանդ չի, եթե ստիպես երկրորդ երեխային ունենալ։ Իդեպ երկրորդ երեխայի հանգամանքին նա եւս անդրադարձավ ու ոչ միայն, մենք խոսեցինք նրա հետ նաեւ որդու սիրուհիներ ունենալու հանգամանքի մասին։ Ինքը նորմալ էլ կնիկ չին տղեն հիաստապի գնացի Եզդի երճարե։ Ինչի համար չաշկին չերված է երեխեն ու թրկվի, երեխեն մեռնում է, լավ տղեն շատ կներեք, տղամարդ ու տղայի խոսքի թուլա մորցվել էր։ Բայիկը մարդ մեղայ ասում, մեղ բդիսեմ էդ գաղտնիկը, կայլ է հիվանդանուսում էդ խուլի գարծուն էլ եղորդ վաստգել, նելո պարատը կաշրալում, այդ տղեն վաստգել ադեղից, եթե ինքը սուտ խոսա, Հիսուս իրա աշկերը պտի հանեք, եգրոր տղինցունը դեից այ այս տղեն ունի
Էմանուել անոր, ես էլ դրել եմ անունը։ Այս երեխան դենց ամաս, որտե սիրով, շատ լավ ապրելա, ամբողջ ծոս ներքին հանգած է դել եղավ։ Բալատի մեջ մարդ չտես, ասում մի երես տվել եմ, գիտես չեմ կարացի վրես, դուչ, աղջի դու մտածես է հերբ երբեսով, այդ երեխին դի մերնի, կարի միատ իրունա, որ գոգոնի կող կսպայմ, աղջի կու աշկի մարդ ներերվում, թե գուս կճե եղներ մեջ տջեն, թե երեխին դու չամ չծար, դեն ասն ենց ատգիստում չեմ ինչում ինչ պարի ասի, ես տաժի չեմ չում ալողպություն գժուծում, չեմ կրեմ ես իշ եմ, դաժի ինչ էր ինկ արտարանում, արդեն 10 տարիդ ես դու էդ ինկ կավված, ոնց ասաց երև իմ տանիքին նմա, ոտ ես պգարի լասել, արդեն դրեխեն հեմ ինկ ենք ան չէ ունենում, ենք ան բուժվավ, ես ընդուր է չեմ սմավար եմ ծվեմ ես երեխեք իմ մեղկը, իմ մեղկը տողն իրա մոր, որ հիվը դոտ աղջգան չտար, ու ես դու մոր վիզ երեխեքը մեջ տեղ դեգուս են մեկը, մեղավոր չեմ, երեխեքը կապ չունես ամենչի հետ։ Մենք այստեղ պարտեստու մենք կեսուրի մոտ հոգեկան շեղումները, որ հենց առաջանում է աղանդներից, տեսեք նրա ագրեսիան, տեսեք նրա անեցքները, Հիսուս աչքերը հանի, ինչպես ես հեշտեցի, որ խապված են բոլոր աղանդավորները և ճշմարիտ հավատից շեղված, Հիսուսը դա Աստված սերու ողորմությունը, և չհասկանալով այդ հավատ, այսպես մեխանիկորեն իրենք այսպես ինչ է ստացում, առանձին ապրում են այս պատկերով, ինչը դուք տեսնում եք, և հավատքը իրենց համար իրականությունից կտրված երևակայական վիճակ է, իսկ իրական պատկերը դուք տեսնում եք, հիմնականում ինչը նկատեցիք, սա բավականին տարածված է և շատ մարդիկ իրենք են նկատում, էլի եմ շեշտում, հավատացող մարդը, տեսեք իրենք իրենց կամքով գնացել են, հասմիկին բերել են իրենց տուն։ Կեսուրը գիտեր նաև որտեղ է սերմանվել երեխան, որտեղից էր այդ վստահությունը, որ դուք հիվանդանոցում եք իրար հետ հարաբերություն ունեցել, այսքան այնքան տեսակի զառանցանքներ ունի, նաև սեռական բնույթի, դա պարզ երևաց, հա, որովհետև կեսրար ունեիր դու։ Այո, կեսրարս խելոք մարդ այլ է։ Ա, ոչ մի բանի չէր խառնվում։ Կեսրարս դե ասենք, թե ինձ որ էլլա տարաձայնություն էր, ավելի շատ ինձ պաշպանել է, դե տան մեջ մեր հոգի պիտի լինի, որ ասենք, թե գույնամ կիսով չապ։ Այսքան ամբողջ ղեկը, հա, այո, կիսուրի ձեռներ եւ նա ոչ ոք գնացել էի հարց դե ասենք թե եւ ամենուր։ Արգելի փորձագետներ, եկեք մի հատ սկզբից ուրեմն այդ հասկանանք ինչ հիվանդը։ Մեկ, երկրորդը աղանդը, որ ասին հոգեգալուստական էր, ըստ կիսուրի ակտիվության չի ասի հոգեգալուստականը։ Ինձ մի հատ բացատրի, որտեղ էի գնում պաշտամունքի։ Մեր մոտ ասենք տեղա, այդ տեղը գնում։ Այդ տեղը ինչա, տունն է։ Տան մեջ, հա։ Ո՞ւմ տունն էր։ Դե Հովիվնովա։ Հովիվով էր։ Մեր ես չեմ ուզում անդրադառնամ լավ պաշտամունքի մեջ։ Հասնիկ, մի հատ հարց, դու դպրոց ավարտել ես։ Այո։ Եթե այդքան ավարտել ես ու հասկացում ես, քո հիվանդությունը ի՞նչ է, գիտես։ Ես բացի մամա այդ որ ասում առաջիկա երկի հոգեկան այդ երկու։ Ես ասենք միամիտ պատահական չգիտեմ, ես դա ես չեմ կարող բացատրեմ, ասենք թե ես ոչ թե ուզել եմ, ասենք թե ձևի լնեմ, ես նորմալ ձևով պրոցես ավարտել եմ։ Իսկ ինչ որ բան եղել է եւ դուք լարվել եք այդ աստիճան, հա՞։ Աղանդի անունը ի՞նչ է եղը։ Ինչա։ Աղանդի անունը։ Չգիտեմ։ Ինչ ես։ Չէ, գիտեք, այդ որ ասում եմ մերն արի։ Մերն հիատունը 3-4 հատ խոզի գոջի եմ տվել յանց, 60,000 փող եմ տվել փեսիս, ասել եմ լուկա։ Ուրեմն տվել եք ձեր աղջկան ծախը դրանով բան է կարել։ Չէ, չէ, լսասեմ, ասել է էսի չունենք, էնի չունենք, ասել եմ ես աբրանքը տամ ծախը արդ դիտունըդ։ Բայց ես հարցը ուրիշ տվեցի, ես եկեղեցու անուն եմ հարցնում։ Չէ, ես որ հարց տվեցի, մինչև չհասած չպոք չեմ կարող։ Ասամ եղբայր անունը վայ։ Դե ասենք ես չեմ ուզում շեշտեմ ասեմ, այդ թեմայի շուտ չեմ ուզում։ Բայց ինչի՞, որտեվ դա է կապված։ Չի ասա, այդ մարդին էլ կասեն։ Քո այսօրվա բարդությունները կապված է եկեղեցու։ Էդի դրա հետ ընդհանրապես կապ չունի, ամեն մարդ իր տեղն է պատասխան տալը Աստծո առաջ։ Ինչու եք այդքան համառ այդ հարցը, տարբերությունը որն է, եթե լինի այս կամ այն։ Օկե, գալստականներ կա, ադվինտիստներ, ադվինտիստները հիմնական զբաղվում են բժշկությամբ, հոգեբանական բժշկությունը իրանք մոտ շատ ուժեղ դրել են։ Հոգեգալստականները շատ ճնշում են մարդու մեղքի վրա ու ճնշողական վիճակում։ Մենք շատ գիտենք դեպքեր, երբ որ եկեղեցու հետևորդները ինքնասպանություն են անում, դաժե 12 տարեկան աղջիկը 2004 թվականին անուշ Հավակիմյան ինքը իր տանը կախեց։ Եվ հետագայում է պարզվեց, որ դրեցին ոչ թե եկեղեցին, չնայած իր մոտ ոչ մի փոքր երեխա էր, ոչ մի մանկական, ոչ գրականություն, ոչ գույնավոր
հագուստ չուներ, միայն սև շոր էր եւ աստվածաբանի եկեղեցու աղանդի գրականություններն էր, որ այս հենց մութ տեղը գծվելով բան էր արը։ Իսկ այն տիպի, ասենք, որ ինչ-որ ինքնապաշտպան, դա կարող են խարիզմատիկ եկեղեցիները, որոնք իսկականից բանանում աղոթի կբուժվի սենց չափազանցեմ 120 չափ եկեղեցի կա։ Կհիշենք 12 թվի դեպքերը Պերմյակովին Գյումրիում, ինքն էլ էր խարիզմատիկ եկեղեցի հետևորդ, որը մասնաճյուղը ձեր տարածքում է կա։ Հիմա դրա համար ես ուզում հասկանամ ինչ է, եթե ուզում եք, որ ձեզ օգնեն, եկել կստե օգնության համար, որ ձեզ խորհուրդ տան։ Դուք պետք է ճիշտ ասեք։ Ես կարծում եմ դաթարը կոգնի մեզ լիցքաթափվելու բոլորիս, և դրանից հետո մենք վերջապես կլսենք Հասմիկի ամուսնուն, որն է նրա դիրքորոշումը, ինչու է կինը այսօր ապրում ոչ իր կողքին և առանց երեխաների, մենք փորձենք հասկանալ դաթարից հետո։ Բաժանող կապերից ներս գտնվում է այսօր Հասմիկը, հեռու երեխաներից, և մոտ այն ամենին, ինչ կոչվում է առողջական խնդիրներ։ Ինչից է սկսվել այս ամենը, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները։ Ամուսնությունից ամիսներ անց 34-ամյա Հասմիկի կյանքը մղձավանջի վերածվեց։ Ամուսինս այն աշճան այն ստեցը, որ քիթը ջարդելա, ատոմներից ջարդելա։ 13 տարվա համատեղ կյանքից հետո Հասմիկը այժմ Ամայի հողատարածքում տեղադրված իր տնակում միայնակ է ապրում։ Իմ երեխեքս կեսուրից են ընտրել։ Բայց ես այն ստեղ մնացա, ապրել եմ, որ ասենք, թե իմ երեխեքին տիրություն անեմ։ Սկեսուրի մեղադրանքների, ամուսնու այլ կողակից գտնելու պատճառների և Հասմիկի վախերի մասին երկրիդ իվ մեկ թոք շոուի տաղավարում, բաժանող կապեր կիսաբաց լուսամուտներից ներս։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք երկրիդ իվ մեկ թոք շոուի տաղավար, և ես ուզում եմ մենք միանգամից հնարավորություն տանք արտահայտվելու նաև ձեր ամուսնուն, ով այս պահին գտնվում է Արցախի Հանրապետությունում, և մենք ունեցանք նրա հետ հեռախոսազրույց։ Մեկնաբանությունները նրա հարցի վերաբերյալ այսպիսին էին. Իամոտ էտ ամեն ինչ է եղել, ուս են խոսքին տուրի տենարը, ինչ են ասել, որ ինքը այդ հիվանդությունն ա ունեցել, հենց ամիսներ անց էս բալի տեմարը, որ ինքը դեղ ասում, ինքը դեմի ջայլ վախն ա ունեցել, ազատ վախն ա ունեցել խնդիրները։ Ես հիայ չեմ շարունակել, պլյուս մինուս հանեցաղ իարեց, ընտանը մեծ արի եղել մեր իարեց միասնական կապը։ Մերը խետքի չեմ հրաժարվում, հաստատ։ Դեյա կոնֆլիկտենսիա եղ, հիվանդություն պատճառն էլի կոնֆլիկտը ուղարկել եմ, էլի ես յան հայրական տուն ու ասենք խոսքին դրուկ, ին երեխեքին մեզ կալով, ասենք երեխեքը ասենք մամային ասում, մամային էին ուզում, ին երեխեքին զուտ, ին երեխեքի առումով եմ ես յան հետ վերադարձրել տուն, բայց դիտոկում ասենք ասում է աստված բուժի բան կանի, բայց դիտոկում չբուժվում։ Եթե իմ մոտ խնդիր չի ունեցի աստված բուժի, սա սուտ է դա։ Նախ սկսենք նրանից խոսելակերպը անհասկանալի բառապաշարով, երկրորդը, եթե տղամարդը գիտակցում ես, որ քո կինը ունի հոգեբանական և հոգեկան խնդիրներ, ապա երկրորդ երեխան ունենալուց առաջ ի՞նչ հոգեկան խնդրով ես մտածել, որ ունեցել ես։ Եվս մեկ անգամ կրկնում եմ, որ դա կարող է կրել ժառանգական բնույթ, այսինքն երեխաները նույնպես վտանգված են։ Մենք այսքան խոսեցինք այս ամենի մասին, բայց ամենակարևոր խնդիրը երեխաները, մենք կարծես թե մի քիչ թողեցինք։ Բացի դրանից, Տիկին Սարգսյան, տեսեք, հավատե են գնում, ես իմ ուր են գնում, բայց նա ամուսինն է, չէ՞, կինը վտանգի մեջ է, նա հիվանդություն ունի։ Ոչ, Տիկին Տատուրյան, ամուսինը չէ, օրինական որևէ գրանցում հարաբերությունների չկա, ես ասեմ, և ասեմ ավելին, այս պահի դրությամբ այն տղամարդը, որը խոսում էր իր զավակների մասին, դեռ ապացուցելու անհրաժեշտություն ունի, որ երեխաները իրենցն են, իրենն են, որովհետև չկա հայրական իրավունքի ճանաչում։ Հոգեկան հիվանդը դաշտը ոնց այդ մաշխատը։ Մենք կրկին գործ ունենք սոցիալական փաստի ու իրավունքի անհամատեղելիության ու մեծ անդունդի հետ։ Մենք անպատասխանատվությունը այն աստիճան է, որ տղամարդը իր երեխաների
հանդեպ որոշակի պարտավորություն նույնիսկ ունենալու զգացողությունը չունի։ Տուլիտ արեցին, պալիտ արեցի, դա ըմբոցային խոսակցությունն է, որի օբյեկտը դա սեփականությունն է, ոչ թե հոգևորը, էլի ցավոք։ Դեռ ավելին, մենք ունենք նաև անգործունակ անձի նաև նշաններ ունեցող մարդ։ Չկա նման որոշում, պարոն Հակոբյան, անգործունակ ճանաչելու վերաբերյալ։ Քանի որ մենք ունենք, այսինքն չի բացառում, եթե դուք տեսնում եք ձեր երեխան ինքը ունի նմանատիպ խնդիրներ, կարող եք անգամ անգործունակ ճանաչել, որպիսի խնամակալության և հոգաբարձության մարմինները իրենք երեխաների հարցով զբաղվեն։ Ես կարծում եմ էական նշանակություն ունի այստեղ նաև երեխաների իրավունքների պաշտպանությունը։ Ես կոչ եմ անում։ Ուրեմն ես գտնեմ պարոն իրավաբաններ, տղի ոդը ստեղ խփեք կդրել։ Բերեմի ապսոլ չթողին։ Ուրեմն ստեղ հայտարարություն արեցին հյուրերը մի քանի անցագործությունների մասին։ Մի անցագործությունը բոլորս գիտենք 2003 թվականին եղավ դա, երբ որ Սոնա Ֆարաջանին դատապարտին ապօրինի բժշկության համար աղանդավորների ղեկավարն էր։ Ստեղ հիմա նոր հայտարարությունը գնաց, որ աղանդում իրան բուժել են աղոթքով, թե ինչով, այդ ովը տարել է արդեն իրանց խնդիրն է։ Բայց դա լուրջ ապացույցների կարիք է պահանջում։ Դե ուրեմն եթե կարողացան Հայաստանում առաջ անգամ դատել ու մեղա պատասխանատվության ենթարկել, ես ուզում եմ այնուամենայնիվ մենք վերադառնանք մի հարցի, որտեղ երեխայի շահն է։ Ձեր եղբայրն է նույնիսկ փորձել ընդհանուր հայտարարի գալ ամուսնու հետ, բայց ես կտրականապես այլևս չեն ընդունում։ Որտեղ են երեխաները հիմա, հասմիկ։ Մամայինս տունն է։ Այս պահի դրությամբ։ Հա, մամայինս։ Եվ ինչ եք դուք պահանջում, ինչ եք ուզում։ Իմ, ասենք, ինքը ընդհանրապես, որ ասում հոգեկան, ես հոգեկան, ասենք թե ունեցել եմ, ես չեմ ասում, չեմ ունեցել։ Որևէ գանգատներ, խնդիր ունես այսօրվա դրությամբ։ Այո։ Ինչ, ինչն է քեզ։ Ինքը ինձ բացարձակապես չի օգնել։ Ես անլուս 3 ամիս ապրել եմ 3-րդ հարկում։ Իմ երեխեքի համար աշխատել եմ, կոշիկա, շորա, դպրոցի համար, ինչ որ պետքա իմ երեխեքին ես եմ արել, ոչ տատն արել, ոչ ինքն արել։ Այստեղ խնդիրը գիտեք որն է, որ իրոք շատ բարդ իրավիճակ է։ Եթե մենք նայում ենք երեխայի շահը, մենք էլ զգում ենք մոր կապվածությունը երեխայի հետ, երեխայի շահերից ելնելով կարծում եմ երեխային ընտանիքում թողնել է երեխաներին։ Այդ ընտանիքը գազանեն ուր թողանք։ Կարող է եւ երեխայի առողջության ու կյանքին վտանգ սպանել։ Բստկուտ։ Մի կողմից էլ նայում ենք մոր կախվածությունը եւ իր առողջական խնդիրները, երեխաների մորից փոկելը կարող է ավելի ստրեսային իրավիճակ լինի։ Այստեղ միանշանակ համաձայն եմ իմ գործընկերոջ հետ, դեր ունի իրականացնելու խնամակալների եւ հոգաբարության մարմինը, ու մի օր շուտ պետք է գոնե որոշակի էպիկրիզային եզրակացություն ունենանք երեխաների պայմանների առողջության եւ հաստացի այսօր մեր ձեռքի տակ չկա որևէ փաստաթուղթ, որը հերքում կամ հաստատում է հոգեկան առողջության հետ կապված խնդիրները որպես տեսակ, չկա որևէ փաստաթուղթ, որը հաստատում կամ հերքում է երեխաները, հոգաբարձությունների խորհուրդը որոշում կայացրել է, որ երեխաները կարող են շարունակել այդ պայմաններում ապրել։ Պայմաններ նկատի ունեմ թե մտնոլորտը պարզապես պատերի առումով, եւ թե այն լարվածության, որը կա եւ երեխաները գնդակ են դարձել, մենք արդեն հասկացանք ինչ տեսակ մարդկանց ձեռքում։ Ես ուշադրությունն եմ հրավիրում համայնքի եւ այն մարդկանց, ովքեր բարի ամենաուղիղ իմաստով պատասխանատվություն են կրում այդ երեխաների ապագայի համար։ Խնդրում եմ, շարժվեք տեղից եւ ձեռնարկեք բոլոր քայլերը, որոնք բխում են հենց երեխայի շահից։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։